Նախկինում կուսակցություններն ու դաշինքները կարող էին հաշվին միջոցներ չունենալով քարոզարշավի ընթացքում գումար ներգրավել, պահպանելով հաշվեհամարի զրոյական վիճակը։ Ընտրական օրենսգրքում 2024-ին կատարված փոփոխություններից հետո նախընտրական հիմնադրամ վճարում կարող են կատարել կուսակցությունները, իսկ նվիրատվություն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ազգային ժողովում կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2024-25 թվականների զեկույցը ներկայացնելիս պարզաբանեց հանձնաժողովի նախագահը։ Ընտրական օրենսգրքի 27 հոդվածի համաձայն այնինչ ենթակա է հայտարարագրման, մենք հետևելու ենք, որ այդ բոլոր ծախսերը հայտարարագրվեն։ Մեկ ամսվա շտաբների վարձակալության, այսինքն քարոզարշավի փուլի վարձակալության ծախսերը պիտի հայտարարագրվեն։ Չի կարող լինել շտաբ, որը որ ընտրության մասնակից քաղաքական ուժի հայտարարագրում ներառված չլինի։ Չի կարող լինել 5 քառակուսի մետրը գերազանցող վահանակ, որը որ մեր կողմից չի բաշխվել։ Գեղամ Նազարյանին հետաքրքրում էր Հայաստանի Հանրապետությունում երբևէ չբնակված քաղաքացիություն ունեցող անձը ինչու պետք է որոշի մեր կյանքի ընթացքը։ Սահմանադրության պահանջ է, որ 18 տարին լրացած քաղաքացիություն ունեցող ցանկացած անձ կարող է մասնակցել ընտրություններին, պատասխանեց Վահագն Հովակիմյանը։ Պարտավոր եք ես ձեր գործունեության տարիներին առաջարկ ներկայացնել սահմանադրական փոփոխության, որովհետև օտարերկրյա քաղաքացիություն ունեցող մարդը, որը նաև չի բնակվում Հայաստանի Հանրապետությունում, իրավունք չունի որոշել բացառապես Հայաստանի քաղաքացիություն ունեցող, Հայաստանի հանդեպ իր բոլոր պարտքը կատարող եւ Հայաստանում մշտապես ապրող մարդու ճակատագիրը չի կարող։ Դա անհեթեթություն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը սահմանադրության հետ կապված առաջարկներ ներկայացնելու իրավունք չունի։ Արծվիկ Մինասյանը հարցրեց վարչական ռեսուրսի չարաշահման ու բարեգործության սահմանափակման մասին։ Ընտրական օրենսգրքի 22 հոդվածը կարող է գործել այն պահից, երբ որ կան թեկնածուներ, երբ որ չունենք թեկնածուներ, ովքեր են չարաշահողները։ Հակակոռուպցիոն կոմիտեն մարդկանց ձերբակալում է, տանում է հələ քիչ է մնում կալանքի, այն դեպքում, երբ որ չկան թեկնածուները։ Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից, իրավապահ տարբեր մարմինների կողմից բացահայտվում են ընտրակեղծարարության կամ մարդկանց նյութապես շահագրգռելու, բարեգործության կանոնները խախտելու տարբեր դրվագներ։ Ինձ հետաքրքիր է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կարծիքը առ այն եւ օրենսդրական ինչ կարգավորում կա։ Ոչ միայն ԿԸՀ-ն, այլ նաև դիմընտրություններում ընտրատարածքային հանձնաժողով իրավունք չունեն չգրանցել, եթե անհրաժեշտ փաստաթղթերը կուսակցության կողմից ներկայացվում են։ Այլ բան է, որ ընտրությունների քարոզարշավի արդեն փուլում, եթե կուսակցությունը հենց դրա դեմ կուսակցությունը համակարգային ընտրախախտումներ թույլ կտա։ Ընտրական օրենսգիրքը այդ իրավունքը տալիս է, որպեսզի ԱԺ դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովն է դիմում դատարան, դիմընտրությունների դեպքում ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը։ Ընդդիմությունը ելույթներում իշխանությանը մեղադրեց անցած տարիների ընթացքում պետբյուջեի միջոցներով կատարած աշխատանքը, որպես իրենց գործունեության արդյունք ներկայացնելու համար։ Կառավարող ուժի падգամավորները հակադարձեցին։ Սա վկայում է, որ մինչև քաղաքացիական պայմանագրի իշխանության գալը պետական միջոցները երբևէ չեն օգտագործվել հանրային բարիք ստեղծելու նպատակով։ Իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքի լավագույն գնահատականը համարում են հարցումները, ըստ որոնց իշխանություն ձևավորելու մեթոդը ոչ թե փողոցային պայքարն է, այլ ընտրությունները։ Վարդուհի Արզումանյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր։